Այս տարի մայրաքաղաքի շուրջ 4 տասնյակի հասնող զբոսայգիների շարքը կհամալրվի ևս մի քանիսով։ Երևանի քաղաքապետարանը, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս ակտիվորեն շարունակելու է իրականացնել մայրաքաղաքում կանաչ ֆոնդի հարստացման աշխատանքներ։ Ընդլայնվող նոր տարածքների կանաչապատում, ջրագծերի, ինչպես նաև ոռոգման նոր համակարգերի փոխարինում եւ անցկացում։ Սրանք ընթացիկ տարվա այն միջոցառումներից են, որոնք տեղ են գտել կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հողակի աշխատանքային ծրագրում։ Աշխատանքներն ընդգրկելու են Երևանի բոլոր վարչական շրջանները, մասնավորապես Նոր վարչական շրջանում Միասնիկյան Լվովյան փողոցներին հարակից տարածքում հիմնվելու է շուրջ 30 հեկտար մակերեսով զբոսայգի։ Այդ նպատակով առաջիկայում մեկնարկելու են նշված տարածքի մաքրման, չորացած եւ կենսունակությունը կորցրած ծառերի հեռացման ու փոխարինման, ինչպես նաև հողային եւ խորքային ջրերի ուսումնասիրության աշխատանքներ։ Դեռևս նախորդ տարի զավթված հողակտորների զգալի մասը վերադարձվել էր համայնքին։ Այս տարի նույնպես այդ գործընթացը շարունակվելու է։ Զբոսայգին հագեցած է լինելու անհրաժեշտ ենթակառուցվածքներով եւ հանդիսանալու է մայրաքաղաքի անտառային գոտիներից ամենամեծը։ Մոտ 4 հեկտար տարածքով զբոսայգի էլ կհիմնվի Նոր-Նորքի 5-րդ զանգվածի Սուրբ Սարգիս եկեղեցուն հարակից լանջային հատվածում։ Ընթացիկ տարվա ծրագրերի շարքում է նաև Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում գտնվող հայրենական պատերազմի հաղթանակի 40-ամյակին նվիրված զբոսայգու վերահիմնման աշխատանքները։ Տարածքում արդեն իսկ անցկացվել է ջրագիծ տնկվող ծառատեսակների ու թփերի խնամքն ապահովելու համար։ Երկար տարիներ ամայի ու անջրթի այս տարածքը առաջիկայում կդառնա երևանցիների ամենասիրելի վայրերից մեկը։ Շուրջ 4.5 հեկտար կանաչապատ գոտի կստեղծվի նաև աշտարակից Երևան մուտք գործող մայրուղային հատվածում։ Կանաչ տարածքների շարունակական ընդլայնման եւ բարելավման գլխավոր նախապայմաններից է ոռոգման ցանցի կառուցումն ու արդիականացումը։ Դրանով պայմանավորված ծրագրերի շրջանակներում իրականացվելու են նաև մայր ջրագծերի կառուցման եւ ոռոգման ցանցի արդիականացման աշխատանքներ։